Տիկին նախարար, ես համար բնականաբար պարզ են այն դրդապատճառները, թե ինչու է սա արվում, և մենք դրան կանդրադառնանք մեր ելույթներում, բայց կուզեի, որ կառավարությունը կամ իշխող կուսակցությունը իդեմս ձեզ պատասխանի մի քանի հարցերի։ Առաջինը, նախ ինչու ենք շտապում, ինչն էր խանգարում այս հարցը բերել հերթական նիստի երկուշաբթի օրը, թեկուզ առաջի հարց որպես և այդ հարցը լուծվեր հերթական նիստում։ Ես բոլորիս կտրում եք գործից, պլանավորված հանդիպումներից և այլն, այս ամեն ինչը պետք է բացատրություն ունենա և շատ լավ կլիներ, որ կառավարությունը տար բացատրություն, թե ինչու էր պետք արտահերթ նիստ հրավիրել այս հարցով։ Սա մեկ։ Երկրորդը, լավ, հասկացանք, քաղաքական գործարք է հանրապետականի և դաշնակցության միջև, բայց ինչն էր խանգարում այդ քաղաքական գործարքը կատարել առանց բաժանելու այս նախարարությունը երկու նախարարության, ամբողջ նախարարությունը տա իր դաշնակցությանը, ինչն էր պրոբլեմը։ Խնդրում եմ այս հարցին էլ պատասխանեք, որովհետև դրանով ահագին հարցադրումներ միանգամից պատասխան կստանային և այդ արդեն արդյունավետ կառավարման նպատակահարմարության հարցերը կհանվեին օրակարգից։ Եվ երրորդը, աշխարհում չկա որևէ երկիր, որտեղ իշխող կուսակցությունը, որը ունի բացարձակ մեծամասնություն խորհրդարանում, գնում է կոալիցիայի որևէ քաղաքական ուժի հետ։ Ինչու՞, որովհետև կոալիցիոն կառավարությունները ընդհանրապես համարվում են անցանկալի, բայց անհրաժեշտ կոմպրոմիս, չարյաց փոքրագույնը։ Դրանք գնում են դժկամությամբ, որովհետև այլ տարբերակ չունեն։ Բոլորին հայտնի է, որ կոալիցիաները դա կառավարման առավել անարդյունավետ մեթոդն է։ Եվ հիմա պարզ չի, թե ինչու ունենալով բացարձակ մեծամասնություն ազգային ժողովում, դուք կոալիցիա եք կազմում, թեկուզ և շատ, չգիտեմ, լավ կուսակցության հետ։ Ինչու եք դա անում, որն է նպատակը, ինչն է այս ազգային ժողովում կա որևէ որոշում, որ դուք չեք կարող անցկացնել, ինչն է խանգարում ձեզ համագործակցել դաշնակցության հետ, միասին ինչ-որ որոշումներ կայացնել, առանց նրանց տալով նախարարական պորտֆելներ, ինչն է պրոբլեմը, կարող եք բացատրել։ Պարզ Զուրաբյան, առաջին հարցի հետ կապված, չենք շտապում։ Կառավարությունը նպատակահարմար է համարել, նայելով կառավարության ազգային ժողովի հաջորդ քառօրյայի օրակարգը նպատակահարմար է համարել հրավիրել արտահերթ նիստ և քննարկել այս հարցը այսօր։ Ինչու ենք ձեզ ձեր գործից կտրում, անկեղծ ասած ձեզ ձեր գործից կտրելու որևէ ցանկություն չունենք, բայց որքանով ինձ իմ հիշողությունը չի դավաճանում և ազգային ժողովում գտնվելու իմ տարիների պրակտիկան, մեր գործը հենց սա է։ Այն ինչի համար այսօր այստեղ հավաքվել ենք։ Համենայն դեպս գոնե ես այդպես գիտեմ, ճիշտն ասած։ Հարգելի գործընկերներ, այլ հարցա, որ դժկամությամբ եք գալիս, այլ հարցա, որ չեք ուզում գալ, այլ հարցա, որ նպատակահարմար չի, տարբեր պատճառներ կարող են լինել, բայց համենայն դեպս ազգային ժողովի նիստերի սահմանադրության նորմերին համապատասխան կառուցակարգերով հրավիրված ազգային ժողովի նիստերին մասնակցելը պատգամավորի իրավունքն ու պարտականությունը աշխատանքն է, իրավական շատ ավելի կոպիտ ձևակերպումների մեջ, ավելի հստակ ձևակերպումների մեջ չխորանամ։ Ինչն էր խանգարում երկու նախարարությունները տրամադրել կամ երկու նախարարությունները չտրամադրել, պարոն Զուրաբյան, հա, չբաժանել, հասկացա, երկու նախարարությունները տալ կամ մեկը տալ, մյուսը բաժանել և այլն։ Դրա համար, երբ որ ի սկզբանե առաջին նախադասությունս որպես հիմնավորում, որքան էլ ընդունելի լինի և այլն, բայց քաղաքական հարթակներում բավական, այսպես ասեմ, տարածված հիմնավորում է։ Քաղաքական պայմանավորվածությունները այդպիսին են եղել։ Որոշվել է նպատակահարմարությունից ելնելով, հաշվի առնելով համագործակցության հնարավոր քաղաքական համագործակցության ուրեմն գործընկեր ուժի ռեսուրսներից, մեր պատկերացումներից այդ համագործակցության ձևաչափի
իրենց պատկերացումներից այդ համագործակցության ձևաչափի եւ այլնի վերաբերյալ որոշումը կայացվել է այդպիսին։ Ինչ վերաբերում է համագործակցության մասին կամ որոշումներ կայացնելու մասին, գիտեք, ամբողջ խնդիրն այն է, որ մենք համագործակցությունը այդքան նեղ չենք դիտում, որոշումներ անցկացնել, բացարձակ մեծամասնություն ունեիք ինչի համար էր պետք եւ այլն, համագործակցությունը տարբեր փուլերում, տարբեր ձևաչափերով կարող է լինել։ Համագործակցությունը այս պահին թևակողում է այս փուլ եւ այս ձևաչափ։ Ընդհանրապես խոսքը դրան է վերաբերում, բայց մենք համագործակցությունը կամ ինչպես դուք եք ասում համաշխարհային փորձը այդպիսի բան չկա, չէ, ընդհանրապես քաղաքականությունը եւ քաղաքական նպատակահարմարությունը ենթադրում են, որ քաղաքական որոշումները կայացվում են ելնելով քաղաքական նպատակահարմարությունից։ Դա գուցե լինի մեկ անգամ, գուցե երկու անգամ, երեք անգամ գրված կանոններ չկան, պարոն Զուրաբյան։ Դրա համար քաղաքական համագործակցությունը կայացվում է ելնելով աչքի առաջ ունենալով զարգացման տեսլական եւ այդ զարգացման տեսլականին համահունչ համագործակցության որոշակի ձևաչափ։ Այ մամա ջան։ Լևոն Զուրաբյան, համասեք։ Տիկին Հովհաննիսյան, բնականաբար մեր պարտականությունները մենք շատ լավ գիտակցում ենք, ուղղակի պետք էր ընդհանրապես, որ կառավարությունը բացատրեր, թե ինչու համար է արտահերթ նիստ կանչում։ Ձեր պատասխանատվությունն էր, որովհետև նպատակահարմար է գտնում, դուք չբացատրեցիք այդ նպատակահարմարը ինչի, այսինքն անում ենք լավ ենք անում, սա է ձեր պատասխանը, սրտի։ Երկրորդ, երբ որ դուք ասացիք, որ ամբողջ նախարարությունը չեք տալիս դաշնակցությանը, որովհետև քաղաքական պայմանավորվածությունը այդպիսին է եղել, ըստ էության դուք գիտեք ինչ ասացիք, դուք ասացիք, որ դաշնակցությանը ամբողջ այդ նախարարությունը տալ արդեն շատ կլիներ, էս ասեցիք։ Դե լավ, բան չդեմ ասելու, շնորհակալ եմ անկեղծության համար, իսկ մեր մեկնաբանությունները եւ գնահատականները մենք կտանք արդեն մեր ելույթների ժամանակ, շնորհակալություն։ Պարոն Զուրաբյան, առաջի հարցի հետ կապված ասեմ, որ ես չասեցի լավ ենք արել, ասեցի մենք իրավունք ունենք, այդ իրավունքը իրացրել ենք։ Սա առաջին։ Ուզում եմ ինչու՞ն ասեցինք ինչու՞ի պատասխանը հետևյալն է, պարոն Զուրաբյան։ Ուսումնասիրելով ազգային ժողովի հաջորդ քառօրյա նիստի օրակարգը եւ քննարկելով արդյոք որ տարբերակն է ավելի նպատակահարմար, կառավարությունը որոշեց իր իրավունքը իրացնել այս պահին։ Երկրորդ հարցի հետ կապված, դուք միշտ հասկանում եք այն, ինչ ձեզ ձեռնտու է։ Դուք լսում եք այն, ինչ ուզում եք լսել եւ տեսնում եք այն, ինչ ուզում եք տեսնել։ Այստեղ ես ոչինչ չեմ կարող անել։ Շնորհակալություն։ Էդմոն Մարուկյան